գցել են տակի թուլեքին։ Այն Ալենն ա, մյուսն ա, այն Միրզոյանն ա, սենց նրանք էլ ամեն մեկը մի բան բռնել են, փշրանք։ Նիկոլի համեմատ էլի փշրանք, իսկ հայ ժողովրդի համեմատ այդ միլիարդներ ա, միլիարդներ։ Այն հասարակ քաղաքացու ստացած աշխատավարձի համեմատ։ Եւ այո, ժողովուրդ ջան, դուք ինձ թվում է պետք ա որ հասկացած լինեք, որ սրանք բացի իրանց փորի, իրանց աթոռի, իրանց խմբային շահից բացի ուրիշ շահ չունեն։ Իրանց չի հետաքրքրում պետություն, պետության սահմաններ, այն ինչ որ բաներ, որ ինչ որտեղ էս ընտրություն, ասես կապիկություն են անում, թե գործ են անում, ասֆալտ են անում, դուք գիտեք այդ ասֆալտի մեջ իրանք ինչքան փող են աշխատել։ Դրսից մարդիկ ներդրումներ են արել, իրանք են այդ փողերը աշխատել։ Իրանք բերել են փշրանքները, ինչ որ ծախսել են, ինչ որ բաներ արել են ու առավոտից իրիկուն այդ փշրանքների մասին են խոսացել, բայց մեր պետությունը, որը 7 միլիարդ արտաքին պարտք ա իրա վրա ավելացրել, հիմա պետք է Սինգապուրից